Մեր հավատացյալների համար եղել է ուխտագնացության օր։ Պարզապես այս տարի բացառիկ է այն առումով, որ նաև այսօրվա առիթով հանվել են 7 սրբություններ մայրաթորում պահվող ժողովրդի երկրպագության համար եւ նաև այսօր մենք ունենք շատ մեծ հոց խմբեր, մարդկանց ուխտավորներ, որոնք տարբեր հատվածներից մեր երկրի գալիս են մայրաթոր մասնակցելու Սուրբ Պատարագին եւ խոնարհվելու այս սրբություններին։ Այս առումով բոլոր այս սրբությունները տարվա ընթացքում տարբեր տոների առիթով միշտ դուրս են բերվել ժողովրդի երկրպագության համար, բայց բացառիկ է այն իմաստով, որ այս 7 սրբությունները այսօր առաջ անգամ է, որ այսպես բոլորը միասին են դուրս բերվել մեր ժողովրդի երկրպագության համար։ Իսկ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Մայր տաճարի տոնը այսօր մեզ համար հոգևոր նորոգության, ուխտագնացության, մեր ինքնությունը վերարժևորելու, վերաիմաստավորելու առիթ է, որովհետև Մայր տաճարը բոլոր հայ աշխարհի մեր ժողովրդի հոգևոր տոնը է, որտեղից որ ծնվել են բոլորս քրիստոնյաներ եւ այսօր մեր ժողովուրդը, մեր հավատացյալները գալիս են իրենց խոնարհումը բերելու եւ նաեւ իրենց ուխտը նորոգելու Մայր տաճարը։ Վերհայտ, այս տարի բացառիկ է նրանը, որ տոնը նշում է մի պայմանները եւ իշխանությունների կողմից ակնհայտ արձակվում Սա ինչով է պայմանավորվում այս արձակումը ինչ շատ դժվար է հիմա մեկ բառով նկարագրել ինչ խնդիր են ուզում։ Այս ամբողջ ընթացքը վերջի այս ամիսներին կամ վերջի շրջանում տեղ ունեցող իրադարձությունները բոլորիս աչքի առաջ են եւ տարբեր առիթներով Մայրաթորը հայտարարություններով հանդես եկել է, դիրքորոշում արտահայտել է։ Պարզապես պիտի արձանագրենք, որ ցավալի է, որ մեր իրականության մեջ կարող են այսպիսի դրսևորումներ տեղի ունենալ, տեղ գտնել, բայց գիտեք, որ Մայրաթորը Սուրբ Էջմիածինը դարեր շարունակ կանգնած է եղել ամուր եւ արդեն ինքը վկայություն է մեր հաղթական հոգու ամրության, քրիստոնեական հավատքի, մեր ամուր դավանանքի եւ կարծում եմ, որ այս փորձություններն էլ կանցնեն եւ այսօր մեզ համար շատ ավելի կարեւոր է Էջմիածնի խորհրդով զորացած շարունակենք մեր կյանքը կերտել, մեր հայրենիքը ավելի ամուր, հաստատուն պահել եւ նաեւ մեր հոգեվոր կյանքը ավելի անվտանգ դարձնել։ Վերջի շրջան ասելով նկատի չունեմ օրեր կամ ամիսներ, վերջի շրջանում մանավանդ հետ պատերազմի այս շրջանում մեր եկեղեցիներում մենք նկատում ենք, որ մարդկանց հոսքը շատ ավելի է եւ լավի մարդիկ եկեղեցիներում մանավանդ պատարագներին մասնակցությունը մարդկանց դա լավագույն է եւ տեսնում ենք, որ մարդիկ շատ ավելի Ակնածանքով, հավատքով, խոր ակնկալիքներով, ոգևոր արձումներով մասնակցում են պատարագին, մարդկանց ավելի Որ պահիցնա քաղաքապանիշխանության և եկեղեցի միջև այդ ամուսվետը ինչու, արդյոք մեր հայ առաքելական քաղաքական եկեղեցու գործունեությունը հակասում է իրենց այդպես ասած իրական Հայաստանի մոտեցումներին։ Եկեք, իրականում հայ առաքելական եկեղեցին բոլոր ժամանակներում միշտ իր առաքելությունը իրականացել անշեղորեն եւ այստեղ որևէ փոփոխություն չի եղել երբևէ հայ եկեղեցին մշտապես քարոզել է ավետարանը, քրիստոնեական ճշմարտությունները, հոգևոր կյանքի ամրությունը, սա մեր առաքելության, հայ եկեղեցու առաքելության ամենակարևոր իրողությունն է։ Եվ դրայից զուգահեռ բնականաբար ազգապահպան առաքելությունը հայ եկեղեցուն եւ Հայաստանում եւ Սփյուռքում մանավանդ, այսինքն եկեղեցու գործունեության առումով որևէ բան չի փոխվել։ Իսկ թե ինչու քաղաքական իշխանությունները այստեղ որտեղ են խնդիրներ տեսնում, գուցե իրենք շատ ավելի հստակ կարող են ձևակերպել կամ արդեն փորձել են այս ընթացքում ինչ-որ ձևակերպումներ տալ, իհարկե երբեմն նաև շատ հաճախ հեղաթյուրելով իրողությունները, բայց հայ եկեղեցին անշեղորեն իր առաքելության ծիրից ներս է եւ այստեղ երբևէ որևէ բան չի փոխվում։
Բելիեսայի ամեն տարի նշվում է Էջմիածնի տոնը, բայց այս տարի հատուկ նշանակություն է տրվել այդ թվում վերջին զարգացումները հաշվի առնելով, բայց քիչ առաջ քահանաներից մեկն ասաց, որ պարտադիր չէ բոլոր թեմերի առաջնորդները լինեն այսօր այստեղ, եւ պարտադիր չէ այս ժամին նրանց ոչ ոք չի կարող պարտադրել, կարող են գալ, կարող են չգալ, կարող են ավելի կարևոր գործեր ունենալ, ճիշտ եմ հասկացել, այսինքն կարող են նաեւ չգալ այսօրվա թեմերի առաջնորդները ընդհանուր առմամբ բոլոր եպիսկոպոսներին սպասել այսօր այս միջոցառմանը, թե ոչ։ Ես կարծում եմ սովորաբար Մայրաթորի Կաթոլիկե Սուրբ Էջմիածնի տոնին մեր եւ միաբանները, թեմակալ առաջնորդները եւ տարբեր թեմերում ծառայող մեր հոգեվորականները գալիս են Մայրաթոր ուխտագնացության։ Հիմա ես չեմ կարող ասել ովքեր որ չեն գա կամ ովքեր այս պայքարը, սովորաբար մեծ մասամբ թեմակալ առաջնորդները այսօրը նաեւ գալիս են Մայրաթորին, Մայրաթոր Պաստացելու Սուրբ Պատմություն։ Այլ կերպ ասած հատուկ հանձնարարություն չի իջեցվել, որ եկեղեցու միասնականությունը ցույց տալու համար այստեղ լինեն այս այսօր։ ժողովրդի ամբողջ բազմությունը, բոլոր մեր ուխտավորները եկել են այսօր առանց որևէ պարտադրանքի, եկել են այդ ուխտը նորոգելու եւ եկել են մասնակցելու եւ այդ թվում նաեւ հոգեվորականները։ Ինչ է կարծում իշխանությունը այս որևէ կերպ Ինչին պիտի խոչընդոտվի։ Ես չգիտեմ ճիշտ ասած, կմասնակցեն թե ոչ։ Բայց ամեն դեպքում իշխանությունները գրելով իրենք հանձնականացնում են կոնկրետ սրբազանների անուններ են տալիս վերաբերյալ։ Ինչպես անձերով մասնակցությունների իրավունք սրբազանների անուններ են նշում կոնկրետ Ինչ է սևեռվել Արշակ Սրբազանի եւ բեհապար հոր վրա։ Այսինքն այս իշխանական իշխանությունը նրա ձեռքում է, թե ընդհանրապես հենց այդ երկու անձանցից է շատ վախենում։ Եվ ինչու է վախենում, եթե վախենում։ Դե արդեն իրեն հարցրեք ինչի է վախենում կամ ինչն է պատճառը։ Ես չեմ կարող այդտեղ տրամբանել կամ որևէ հերյուրանքի մեջ տրամբանություն չի կարող լինել։ Ամեն դեպքում բոլոր ժամանակներում էլ մենք տեսել ենք այսպիսի մեծ կամ փոքր մասշտաբներով հարձակումներ եւ կարծում եմ էս էլ կանցնի։ Ասում են ինքն է առաջնորդելու ձեր դեմ արշավը։ Դուք չեք վախենում դրանից։ Վահագն Ալեքսանյանն ասել է, որ անձամբ Փաշինյանն է արշավը բարել։ Մեր առաքելությունն ենք իրականացնում եւ դա անում ենք առանց վախի եւ առանց ընկերության։ Տեսեք, կարծես թե այսպես տարանջատում է ստացվում իշխանությունները, ավելի Նիկոլ Փաշինյանը, ուսակրուն եւ ամուսնացյալ հոգեվորականների միջեւ եւ հնարավոր համարում եք, որ փորձ է արվում ներքին պառակտումներ մտցնել եկեղեցու ներսում։ Միանգամից եթե ասեմ, դա չի հաջողվել, որովհետեւ հոգեվորականները թե ամուսնացյալ, թե ուսակրուն հոգեվորականները այստեղ համախմբված են եւ միաբան են եւ այդ այսպես էժան մանիպուլյացիաները չեն աշխատել երբևէ նման նույնիսկ չի։